Միացյալ Նահանգների նախագահ Պարակ Օբաման հունվարի 19-ին Սպիտակտանը մեծ շուկով հյուրընկալեց Չինաստանի նախագահ Հու Ձին Թաոին։ Ժամանակ չեզարացելով փոխադարձ գովասանքի խոսքերի վրա երկու ղեկավարներն անմիջապես անցան 1 օրիաբովանդակային քննարկումների, որոնք մասնավորապես առնչվում են առևտրին, անվտանգության եւ մարդու իրավունքների խնդիրներին։ Չինաստանի ղեկավարին ուղղված ողջույնի իր խոսքում Օբաման ասաց, որ երկրների սյուրական ճյուը չափազանց կարևոր նշանակություն ունի միջազգային տեսանկյունից, Ի պատասխան հյուրընկալող առաջնորդ Հուն հայտարարել է, թե չին-ամերիկյան հարաբերությունները պետք է հենվեն փոխադարձ վստահության եւ հակառակ կողմի զարգացման ուղղ handed հարգանքի վրա, նկատի ուննելով հատկապես մարդու իրավունքների եւ տարադրամին առընչվող խնդիրները։ 2006-ից ի վեր Սահուդին Թաոյի առաջին պաշտոնական այցն եմիացան նանգներ։ Իդեպ չին ռեկավարի նախորդ այցը զուգորդվել էր Չինաստանու մարդու իրավունքներով զբաղվող Ֆալունգոնգ կազմակերպության կողմից իրականացված բողոքի ցույցերով, ինչներ չորեքշաբթի օրը ն ժամանել ընդհանրապես դատերական մեծ ներկայացում էր հիշեցնում, որտեղ նախագահ Օբաման, փոխնախագահ Ջոզեֆ Բայդենն ու նրանց դիքնայք, ինչպես նաև ԱՄՆ-ի միջազգ բարձրաստիճան պաշտոնյաներ ողջունելու էին Եկել Չինաստանի առաջնորդին։ Ի տարբերություն 2006-ի, երբ Չինաստանի ժողովրդական հանրապետության փոխարեն սխալմամբ արտաբերվել էր Թայվանի անվանումը, ԱՄՆ-ի եւ Չինաստանի պետական օրենքների կատարումը նույնպես անցավ առանց անախորժությունների։ Երկու առաջնորդների հանդիպումը ձերծեղպումը ցուցորթվեց Չինական եւ Ամերիկյան դրոշները ձերկներին մի խումբ երեխաների ողջույններով, ինչից հետո Օբաման եւ Բայդենը նախագահություն Թաուին հրավիրեցին սպիտակտան ովալա ձերսրահը։ Այնուհետեւ երկու առաջնորդները հանդիպեցին մի շարք խոշոր ձերնակատերերի հետ։ Համաթեգ մամուլի ասուլիսից հետո Չինաստանի առաջնորդի հանդիպումները շարունակվեցին ԱՄՆ-ի պետքարտողարությունում նրա պատմին դրվող ինտրիքի շուրջ։ Իդեպ նախորդ երեկոյան Բարակ <risque> Օբաման սպիտակտան Չինաստանը նոր շատ ամերիկացիներ գտնում են թե միացյալ նահանգներուն գործասերկության բարձր մակարդակը նաև Չինաստանի պատճառով է երկու նախագահները փորձելու են վստահության վերականգնման ճանապարհով բարելավել հարաբերությունների մակարդակը Արսեն Խարոսյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն